Այս շաբաթ Գագիկ Բաղդասարյանը դուրս եկավ օրինաց երկրից, իսկ Հովհաննես Մարգարյանի մասին մամուլը գրեց, թե նեղացել է Արթուր Բաղդասարյանից։ Հատուկ այս լուրը հերքելու համար Հովհաննես Մարգարյանը այս ձյուն ու բքին Գյումրիից Երևան էր եկել։ Այսօր հատուկ եկել եմ քնածքով։ Դե գիտեք, ճանապարհների վիճակը։ Հովհաննես Մարգարյանը ասաց, որ Արթուր Բաղդասարյանը իր համար ընկեր է, եղբայր է, 2003-ին էլ նրա շնորհիվ է դարձել պատգամավոր։ Առանց մի քոր կոպեկի ես կուսակցության ցուցակում 28-րդ համարն էի։ Եվ Արթուր Բաղդասարյանի բարի կամ դրսևորեց 12 հոգի դիմում գրեցին հրաժարվեցին մանդատից եւ ես դարձա ազգային ժողովի պատգամավոր։ Իսկ օրինաց երկրի անդամ դառնալու առիթով Հովհաննես Մարգարյանը ասաց, որ տարիներ առաջ երթում է տվել եկեղեցում բազմաթիվ օեկականների ներկայությամբ։ Նախկին օեկական, այսօր ԲՀԿ փոխնախագահ Սամվել Բալասանյանն էլ հերքեց այն լուրերը, թե ինքը անձամբ է Գագիկ Ծառուկյանի մոտ միջնորդել, որ օեկից դուրս եկած Գագիկ Բաղդասարյանը դառնա ԲՀԿ-ական, թեպետ Բաղդասարյանի մասին կարծիքը դրական է։ Ինչպես հաճախ է պատահում, այս շաբաթ էլ ազգային ժողովը նախագծեր ընդունեց կեղծ քվեարկություններով։ ԲՀԿ-ն հանրապետական պատգամավորների այս պահվածքը դատապարտում եմ։ Այս քարտային համակարգը նույնպես իրեն ոչ ոք չի արտարացնում։ Հանրապետականի կեղծ քվեարկությունները վկայում են, որ մեծամասնությունը չի կարողանում նույնիսկ իր պատգամավորների ներկայությունն ապահովել։ Ըստ Վահան Հովանիսյանի, ցանկացած գնով օրենք ընդունելով, կասկածի տակ է դրվում նաև արդարընտրություններ անցկացնելու իշխանությունների խոստումը։ Իշխանությունը այսօր երկու խնդիր ունի. ամեն գնով պահել իշխանությունը և ամեն գնով բացառել մարտի 1-ի կրկնությունը։ Այս երկու ամեն գնովի մեջ միջին ճանապարհը ավելի խոհեմ պահվածքն է։ Սա է, ես կարծում եմ, հիմնական պատճառը, ոչ թե ասենք ներքին բարոյականության արտնացում բան չէ, դրանք չէ։ Քննարկել է ՀՀԿ-ն բացականների փոխարեն քվեարկող պատգամավորների հարցը։ Կարո Սահակյանը ասաց, ոչ, կանոնակարգը նման բան չի պարտադրում։ Քննարկել, պատժել, նման խնդիրներ չկա, նման իրողությունները հետևանքներ չեն ունենում։ Պարզ կանոնակարգ օրենքում գրված է։ Առավելևս, որ դրանք այն օրենքները չեն, որոնք ընդունելու համար պիտի ամեն ինչ անենք։ Հավելեց հանրապետական խմբակցության ղեկավարը Մարիամ Բարսեղյան, Հովհաննես Քեսյան, Երկիրն Այսօր։